9-րդ օրն է մեկնարկում եւ դեռ որևէ դրական տեղաշարժ չկա։ Գիշերվա ընթացքում եւս նոր զարգացումներ տեղի չեն ունեցել եւ կորնիզորի սամանային հատվածում արդեն 21 բեռնատար է սպասում բեռնված հումանիտար բեռով։ Նշեմ, որ վերջին երկու բեռնատարում բացարձակապես քաղցրավենիք է, հիմնականում պիտանելիության երկար ժամկետ ունեցող, որոնք պահվում են սառնարանային պայմաններում, որպեսզի չփչանան։ Մյուս 19 բեռնատարների մեծ մասում եւս օրվա ընթացքում միշտ միացված է սառնարանային ռեժիմը, որպեսզի այդ բեռնատարներում գտնվող դեղորայքը, կաթի փոշին, մանկանկերը եւս ժամանակից շուտ չփչանան։ Այսօր կորնիզորի սամանային հատվածում նախատեսված է այցելություն Հայաստանի ՄԱԿ գրասենյակի եւ ՄԱԿ գործակալությունների ներկայացուցիչների կողմից, այնուհետեւ հանդիպումներ են լինելու Գորիսում։ Մենք հետևելու ենք եւ կորնիզորի սամանային հատված այցին եւ նաեւ Գորիսում տեղի ունենալիք հանդիպումներին, եւ այդ ամենի մասին արդեն ավելի մանրամասն առաջիկա թողարկումների ընթացքում կներկայացնենք։